ես դժգոհ եմ։ Ասում 10,000 թոշակառուն բարձրացրել, նախ իմս 8,000-ը բարձրացրել, ինչի համար ես չգիտեմ, հետո ասում թոշակառուն թոշակն ինչ գնում եմ դեղորայք առնելու, ոչ թե սանատորիա եմ գնում։ Ասում են դեղորայքն էլ է անվճար, պարտադիր ապահովագրություն։ Ես երկրորդ խմբի հաշվանդամ շուտով դառնալու եմ առաջին խմբի, իմ դեղորայքն բոլորը ձևի չի, բացարձակապես։ 8 կամ 10,000 դրամ թոշակի բարձրացումը չի լուծում ոչ մի համակարգային հարց։ Հայաստանի թոշակները պետք է անհապաղ բարձրացնել առնվազն 30-40 հազար դրամով։ Ոչ թե որտև ընտրություններ են, ոչ թե որտև ինչ-որ մեկը բարի է դարձել, այլ որտև սա պետության պարտքն է։ 100 հազարավոր տարեցներ ամբողջ կյանքում աշխատել են, հարկ են վճարել, կառուցել են գործարաններ, դպրոցներ, ճանապարհներ, հաղթահարել են պատերազմներ։ Եթե այսօր ունենք պետություն, այդ մարդկանց շնորհիվ է։ Եվ երբ այդ մարդը ծերության տարիներին հաշվում է դեղ գնի թե հաց, դա արդեն ոչ միայն սոցիալական խնդիր է, այլ ազգային ամոթ։ Միջազգային փորձը շատ պարզ է։ Բարձր թոշակ ունեն այն երկրները, որտեղ բարձր է արտադրողականությունը, բարձր են աշխատավարձերը, լայն է հարկային բազան, շատ են օրինական աշխատողները եւ տնտեսությունը ստեղծում է բարձր ավելացված արժեք։ Հայաստանի խնդիրը հենց այստեղ է։ Մենք ունենք փոքր երկիր, սահմանափակ աշխատաշուկա, մեծ սոցիալական բեռ եւ իրականում ավելի շատ մարդիկ կախված են թոշակներից, նպաստներից ու պետական վճարներից, քան բարձր վարձատրվող արտադրողական աշխատանքից։ Այս մոդելով բարձր թոշակ չի լինում։ Այս մոդելով պետությունը միշտ մի ձեռքով կավելացնի, մյուս ձեռքով գնաճը, դեղի գինը, կոմունալը եւ սնունդը հետ կվերցնեն այդ բարձրացումը։ Լուծումը նոր տնտեսական պայմանագիրն է։ Հայաստանը պետք է գնա բարձր աշխատավարձի տնտեսության ճանապարհով։ Արդյունաբերություն, տեխնոլոգիա, վերամշակում, արտահանում, որակյալ կրթություն, փոքր եւ միջին բիզնեսի իրական պաշտպանություն, ստվերի կրճատում, աշխատանքի արտադրողականության աճ։ Ամեն նոր բարձր վարձատրվող աշխատատեղ վաղվա բարձր թոշակն է։ Հայաստանը պետք է կառուցի այնպիսի պետություն, որտեղ ծերությունը աղքատության դատավճիռ չէ, այլ արժանապատիվ կյանքի մի նոր փուլ։ Քվեարկիր համար 18-ին հանուն հանրապետության, հանուն արժանապատիվ բարձր թոշակի։